Մեր առաջի բարձրաձայնած խնդիրներից մեկը եղել է այն, թե օրենքում ինչպիսի հետազոտություն է դրված, օրինակ կապված այն խնդրի հետ, թե բանակային արդեն զինվորական ծառայություն անցած ուսանողների մոտ կրթությունը շարունակելուց ինչպիսի աճ է նկատվում կամ ինչպիսի աճ չի նկատվում, այսինքն ինչպես է ընթանում հասկացական պրոցեսը։ Ես այդ կապված նաև մյուս խնդիրը, այն ուսանողներ, ովքեր այժմ որ արդեն սովորում են, զբաղվում են գիտությամբ, բակալավրում, մագիստրատուրայում, ասպերանտուրայում, նրանց բանակ զորակոչվելու ժամանակ, բանակում ինչպիսի պայմաններ են ստեղծվել, որպեսզի այդ մարդիկ կարողանան նպաստ ունենալ բանակում կրթական գիտական ծառայության, քանի որ այս պաշտպանության նախարարի խոսքում նշեց, որ բարձրագույն կրթություն ունեցող մարդկանց բանակ զորակոչը շարքային աստիճանով ուղղակի անմտություն է։ Ես կցանկանամ լսել այս երկու հարցի պատասխանից, հետազոտության հետ կապված կցանկանամ լսել կոնկրետ թվեր։ Շնորհակալություն։ Մի քանի թվեր ես այստեղ տեղել էի հետս, որտեղ նախորդ անգամ էլ էիք պանավել։ Տեսեք, մենք հիմա ունենք 2007-2016 թվականների պաշտպանվածների ընդհանուր թվականակը, ունենք մեծ թվերը և ունենք ըստ մասնագիտությունների։ Ուրեմն ընդհանուր թվականակը 2007-2016 թվականները դոկտորները 445 են Հայաստանում, թեկնածուները 5032, որոնցից 2017 թվականի նոյեմբերի դրությամբ գիտության մեջ մնացել են դոկտորներից 191 հոգի, տեխնացուներից 646 հոգի, իսկ 5032-ից 646 են գիտության մեջ, նու այստեղ կան նաև Հայաստանի Հանրապետության ոչ քաղաքացիներ և օտարներ, որոնք փոքր թիվ կլինեն, չեն կարողացել դեռ առանձնացնենք, դեռ կառանձնացնենք։ Այսինքն ընդհանուր առմամբ դոկտորների 42.9%-ն է, որ մնում է գիտության մեջ, թեկնածուների 12.8%-ը և 15%-ն, որ մնում է 15.3%, բայց ես ձեզ մի քիչ ուրիշ բան ասեմ, որ ձեր իրավացիությունն է բնական գիտությունների մեջ, հիմա ըստ մասնագիտությունների ես փորձեմ ասեմ, եթե ձեզ հետաքրքիր է, ասենք ֆիզիկա մաթեմատիկական ուղղությամբ, տեսեք 63 դոկտորա պաշտպանված, 461 տեխնացու, 2007-ից 16 թվականներ, մնացածը այսօր գիտության մեջ 50 դոկտոր, այսինքն 63 դոկտորից 50-ը մնացած է, և 135 տեխնացու։ Ընդհանուր առմամբ մոտ 79.4% մնում է դոկտորներ գիտության մեջ, իսկ 29.3%, որ ամենաբարձր թվերից է, ֆիզմատուղության մեջ տեխնացուներ։ տեսեք քիմիականը, նույն ձևով, ասենք մնում է, մենակ տոկոսներն ասեմ, սա ձեզ կտամ նայեք էլի, 68% դոկտորներ են մնում, 68.8%, 25.7% տեխնացուներ, 30%, բայց սրանք բարձր թվերն են։ Կենսաբանություն, 57% դոկտորներն են մնում, 35.8% մնում է տեխնացուները, 37% միջինը, բայց երբ որ սկսում ենք իշնել պատմություններն են իշ մնում են ու կարիս է, տնտեսագիտություն, հիմա հեզ ձեզ թվերն ասում, տնտեսագիտություն ուրեմն դոկտորներից մնում է 25%-ը, տեխնացուներից 2.7%-ը։ Եվ ընդհանուր առմամբ տնտեսագիտության ուղղությամբ գիտության մեջ մնում է 3.3%։ Փիլիսոփայություն, դոկտորների 50%, 11.1% տեխնացուների, 18.2%-ն է մնում։ Աշխարհագրություն, իրավաբանություն, որ ինչ-որ հետաքրքրում է մեր ժողովրդին ավելի շատ, դոկտորների 14.3%-ն է մնում գիտության մեջ, տեխնացուների 2.8%, ընդհանուր 3.4%, բժշկական ուղղության մեջ 6.4%, ցենց, թվերն ունենք, արվեստագիտության մեջ 19%, ճարտարապետություն մի քիչ էլի ավելի լավ, 22%-ն ամնում, այսինքն այն ինչ որ ցույց ենք տալիս, մեկ անգամ ևս մի հատ մեծ հարցաճշտում, որ ի վերջո սա ծառայել է նաև տարեկետման իրավունքը բանադարձել, որպեսզի մարդիկ գնան գիտական թեմաների
ուղղությամբ։ Մի ուրիշ բան կա ձեր երկրորդ հարցի մասով, այստեղ գալիս է օրինակ թեմատիկ ֆինանսավորման մեջ, որ այսօր չէ, որ գործում է։ Այսօրվա օրենքով մոտավորապես հիմա դիմել են 2015 թվականին 23 երիտասարդ ղեկավարի համար, որոնցից ընդամենը տղամարդ են 9, որոնցից արական 9 տղամարդ արական սեռեն, որոնցից 6-ը չի ծառայել։ Իսկ 23-ից ամեն դեպքում հիմա ուզում ասեմ, թե մեծ բան չի տալիս։ Մյուսը արդյունավետ երիտասարդ հետազոտող գիծը կա, որ 2017 թվականի մրցույթը հայտարարվում, 97 երիտասարդ են դիմել, 54% են տղամարդ, և 22 արական սեռի ներկայացուցիչ են, մեկն է ծառայել բանակում։ Սենց թվերը ունենք, կտանք մենք այս թեմաները, մի քիչ ավելի եք բանալ մասնակցել։